Աստված օրհնի ձեզ, սիրելիներ, կրկին անգամ գումար ենք ուղարկել Ուգանդա և արդեն երկու անգամ մեր աղոթքի տան եկեղեցու ուգանդացի ծառայողները կերակրել են անապահով ընտանիքների երեխաներին։ Այդ ամենը արվում է Հիսուսի անվան ու փառքի համար, եկեղեցու առաջընթացի ու մեր երկրի օրհնության համար։ Դա տեսիլք է Աստծուց և շարունակելու ենք կերակրել երեխաներին և այս կրթության ծառայությունը շարունակվելու է Աստծո կամքով և նրա անվան ու փառքի համար։ Թող Տերը օրհնի ամեն մի ցանողին, շարունակեք ձեր ֆինանսական օրհնությունները ուղարկել մեր հաշվեհամարներին, որ նորից կարողանանք գումար ուղարկել և շարունակենք այս ծառայությունը։ Աստված օրհնի բոլորիդ։ Նաև տեսնում եք ինչպես են նրանք փառաբանում Տիրոջը, այդ երեխաներն են, որոնց որ կերակրում ենք, նրանց ծնողներն են, և դա միջոց է, որ նրանք Աստծո սերն են տեսնում և ոչ թե կերակուրի համար են գալիս, այլ գալիս են իրոք սրտանց Տիրոջը փառաբանելու։ Շատերը անապահով ընտանիքներից քրիստոնյա չեն, որոշները մուսուլման են, որոշները կախարդության մեջ են, բայց այս միջոցով այդ երեխաները կարողանում են ստանալ Աստծո խոսք, ոչ միայն սնունդ, ոչ միայն ֆիզիկական կերակուր, այլ նաև հոգևոր կերակուր։ Թող Աստված փառավորվի այս ամեն ինչի մեջ, թող Աստծո կամքով շարունակվի ամեն բան և հավատում եմ, որ Աստված ձեր սրտի մեջ էլ կդնի և կխոսի, որ դուք շարունակեք ձեր օրհնությունները ուղարկել և ձեր աղոթքներով աջակից լինել մեզ։ Աստված օրհնի բոլորիդ։